Իսկ դու գիտես պիկապի բագաժնիկում քանի դիակ կարաս տեղավորես։ Ford F-150 թե Hyundai Santa Cruz։ Արի հասկանանք։ Եթե տեղաշարժում ես քաղաքում ու բեռները շատ է, Hyundai Santa Cruz-ը քո համար իդեալական տարբերակ է։ Բայց եթե ուզում ես ավելի բրուտալ, ավելի չոր մեքենա, մեքենան որն է, ավտո, քեզ խորհուրդ եմ տալիս Ford F-150-ը։ Բայց մի բան հաշվի առեք, Ford-ը այնքան մեծ է, որ Երևանում կայանելու համար քիչ ա մնում քաղաքապետարանից թուղթ վերցնեք։ Santa Cruz-ը համեմատաբար ավելի փոքր է ու քաղաքում կարելի է վարել իսկական քրոսովերի նման։ Դե որովհետև կառուցված է Tucson-ի բազայի վրա։ Բնականաբար շարժիչի հզորությամբ հաղթում է Ford-ը, բայց եթե դու ավելի կոմպակտ մեքենայի կողմնակից ես, բնականաբար Santa Cruz։ Ford-ի սրահը լրիվ թագավորական պալատ է, բայց բենզինի հարցում հաստատ տուժելու ես։ Իսկ Santa Cruz-ը մաքսիմալ շքեղ ու թվային է, հետն էլ կարա տնտեսի։ Ուզում ես հաղթահարել ցանկացած ճանապարհ, ընտրիր Ford F-150-ը։ Ուզում ես քաղաքային կոմպակտ պիկապ, ընտրիր Santa Cruz-ը։ Իսկ դու որը կընտրեիր, գրիր մեկնաբանություններում։